եկան տարան, հա, նստացրին, դե չգիտեմ ուր են տանում, ոչ իրավունքս են ներկայացրել, ոչ հիմքն են ներկայացրել, ոչ ասում են ուր են տանում։ Դրանից հետո էլ չեն ասել ոչ մի բան։ Չէ, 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 ոչ մի բան չեն ասել։ Բայց նավոտքեն արդեն քո նավոտքեր էլ արդեն կա երևի։ Հա, իհարկե։ Իհարկե։ Իսկ ուր տարան։ Բարձրացանք Պրոշյանով այդ խորովածանոցների մոտով։ Վատը չէր, հա, տղեկն էլ էին լավ, սա շատ սենց պարկեշտ երիտասարդ տղեկ էին, որ ուղեկցում էին։ Այս նոր սպիտակ մեծ մեքենաներն էին։ Չէ, այդ պարեկի այդ սև էլեկտրական Volvo-ներն էր, հա։ Հա։ Ես դրանցից դեռ չեմ նստել։ Տարոսը քեզ գև ջան։ Ու դե դա սենց տարան Զեյթունը, դե ինձ թվում է Զեյթունի բաժինն են էլի տանում։ Սենց գնացինք այդ եվրոպականի մոտով, դե այնտեղ եմ սովորել, հանրակացարանների մոտով իջացրեցին, բերեցին Մայր Հայաստանի մոտ բաց թողեցին, ասա ասում երևի գիտեն, որ մամայիս ծնունդն է, դրա համար Մայր Հայաստանի մոտ հաղթանակ զբոսայգում տենց իջեցնում։ Ու հետո։ Հետո ասացին, որ այսքան է, ասում եմ, բայց դուք, ասում եմ, գիտեք չէ, որ անօրինական է ձեր գործողությունները։ Դե ասացին մենք բանը, դուք առանց հիմքի բանից բերման եք, չէ, ասացի մենք քեզ չենք ձերբակալել, ասացի, բայց բերման եք ենթարկել, ասաց բերման չենք ենթարկել, դեպքի վայրից ենք հեռացրել, ասացի, բայց դուք հեռացրել են իմ անվտանգության համար։ Դե ասում եմ մամայի ծնունդ էր։ Մամայի ծնունդ էր, տարան բան։ Մայր Հայաստանի մոտ։ Մամայի տան հասցեն երևի չէր ասել։